Եթե այդ տեղեկությունը իմ երեխուն ա վերաբերվում, հանդիպենք, եթե չէ, իմաստ չկա։ Նաև երեխուդ գործին ա վերաբերվում։ Լավ, այդ դեպքում ինձ տեղ ասա ժամ, ես կմոտենամ արագ։ Հայրդ մի հատ փաստաթուղթ ա ստորագրել, որով իր ամբողջ ունեցվածքը ինձ ա պատկանում։ Հիմա ինքը իր համար հանգիստ ա, որովհետև չգիտի, թե ինչ ա իրան սպասվում։ Իսկ ես կարամ մի զանգով ամեն ինչ փոխեմ։ Հենց որ ստացվում ա մի բան։ Մեզ 39 աստիճան հերիք ա։ Սկզբի համար լավ ա։ Դու տեսնեմ։ Աստված իմ։ Պապին ու տատին միշտ մտածել են իրանց երեխան երջանիկ ա։ Հաստատ որ իմանային քաջիկն ա սպանել, այդ ավելի դաժան կլիներ իրանց հանդեպ։ Այդ հարցը հələ քաջիկն ա սպանել, թե չէ։ Հարսնաձորի լեգենդը այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։